Մենք վերադարձանք սելի հեռուստադիտողներ եւ մեր տաղավարը երկու գեղեցկուհիներ այսպես լցրել են իրենց էներգետիկայով եւ աուրայով եւ ես ներկայացնեմ թեման եւ հյուրերին, որ պատկերացնեք ինչի մասին է խոսքը։ Theater Location անկախ թատերախումբը, որը ստեղծվել է նոր եւ կենթանի ֆորմատ թատերարվեստում, ջնջելով հանդիսատեսի եւ բեմի միջև սահմանները, ներկայացնում է ետնային զայրացած ներկայացումը, այն մարդկանց ներքին բախումների, հարաբերությունների լարվածության եւ չասված զգացմունքների մասին է։ Եվ այդ ամենի մասին մեզ մանրամասն կպատմեն մեր այսօրվա գեղեցկուի հյուրերը, ռեժիսոր Ինգա Շահբազյան եւ դերասանուհի Էլեն Գևորգյան։ Լույս առավոտի։ Բարի օր աղջիկներ, իսկապես ձեր այսպես թարմությամբ, թարմ էներգիայով մի անգամից լցրեցիք մեր տաղավարը, ինչը մեզ համար գոնե հաճելի է։ Միանշանակ եմ, որ դերասանները, ռեժիսորները չեն սիրում վաղ առավոտյան արթնանալ, գալ իրենց կյանք ավելի երեկոյան ժամերին է, այսպես ասենք, եւ արթնացումը։ Այո, եւ շնորհակալ ենք, որ օրը սկսել եք մեզ հետ պատմեք ներկայացումից, ինչու եք ընտրել այս պիեսը 4 անձից բաղկացած։ Ես վաղուց էի կարդացել պիեսը, երկար քննարկումից հետո, թե մեր թատերախմբում ինչ նոր ներկայացում պետք է լինի, որովհետև դրանից առաջ ինչ-որ ներկայացումներ ունեցել ենք։ Այդպես մտածեցինք, հիշեցինք, որ մեզ շատ էր կպել այդ գործը դեռ վաղուց եւ մտածեցինք, որ բնակարանում շատ հարմար գործ է։ Այո։ Մի անգամից տեղը գտանք, ունենք մեր մտքում եւ հասկացանք, որ այդ գործը հենց այդ տեղում պետք է լինի։ Որտեղ է լինելու։ Ներկայացումը լինելու է Tessil Space-ում, որը իրականում ֆոտոստուդիա է։ Ուղղակի սարքած որպես բնակարան, այսպես վինտաժ ոճով, շատ գեղեցիկ, բնակարան կարծես լինի, այդպես պայմանավորվեցինք եւ հիմա խաղալու ենք այնտեղ։ Բնագրից շատ եք շեղվել։ Չէ։ Ես ընդհանրապես կողմնակից չեմ, շատ շեղվելու։ Հետաքրքիր համոզմունք է, որովհետև շատ ռեժիսորներ, թատերագետներ ասում են, դե մենք ընթերցել ենք, մենք գիտենք, թե ինչ կա բնագրում, այո, եւ մենք բեմում ուզում ենք տեսնել ուրույն ձեռագիր, ուրույն պատմություն, ինչ այսպես շտրիխներ կան ձեռագրային, որոնք տարբերակում են։ Այսպես թե այնպես, իմ կարծիքով, երբ գալիս ես տեսնել, յուրովի է մատուցվում այդ գործը։ Ուղղակի ինչու չեմ սիրում այդքան շեղվել, որովհետև օրինակ ես երբ որ կարդում եմ ինչ-որ մի գիրք, հետո գնում եմ նայում եմ մի ներկայացում, ես գնում եմ ինչ-որ սպասելիքով այդ ներկայացումը նայելու, ինչ-որ մի այդ գիրքը կարդալուց ինչ-որ մի էներգիա եմ ստացել, ինչ-որ մի մթնոլորտ եմ պատկերացրել, ու երբ գնում եմ ու իրենք լրիվ ուրիշ բան են արած լինում, ես միշտ իմ պատկերացումները ասենց կոտրվում է, դրա համար ես սիրում եմ, որ այդ գործը ով գրել է, ինքը ինչ-որ մի ձև է գրել, ես հիմա իր այդ պատմությունը պետք է մատուցեմ մարդկանց։ Այլապես քոնը կգրեի։ Հա, այլապես իմը կգրեի, կամ եթե ես ուզում եմ լրիվ ուրիշ բան անել, կգտնեմ այդ լրիվ ուրիշ գործը։ Դրա համար այդ վերցնել դրամա սարքել կատակերգություն եւ հակառակը մի քիչ ես Էլենու մեզ մարմնավորում առավել եւս մենք խոսում էինք այսպես մինչեւ ուղիղ եթերում հայտնվել այդ բան, ասում էր զայրանալու տեղ ունենք։ Այսինքն այո, շնորհիվ Ինգայի մենք ունենք հարթակ, որտեղ կարող ենք մեր էմոցիաները դուրս թողնել, զայրանալ, այնպես որ կարիք չի լինում կյանքում, ինձ թվում է, այս պերիոդում գոնե թե։ Ես խաղալու եմ Հելենայի կերպարը եւ շնորհիվ Ինգայի ես հնարավորություն ունեցա Հելենայի կերպարը խաղալու, դա երազանքի պես մի բան էր։ Իրականում հանդիպումը Ինգայի հետ շատ հետաքրքիր է եղել, որտեղ այդ շրջանում ես ուզում էի անընդհատ կարդալ այս պիեսը ու շատ հետաքրքրված էի, բայց չգիտեմ ինչի չէր ստացվում։ Հետո Ինգայի հետ հանդիպեցի, չիմանալով, որ էդ է հենց ինքը որոշել բեմադրի, հանդիպեցի Ինգայի հետ ու ինքը ասեց ուզում եմ այդ բեմադրել, ասում եմ Աստված իմ ոնց հնարավոր է այսպիսի զուգադիպություններ լինի։ Հա, ես Հելենա եմ խաղալու։ Իհարկե Հելենան ինձ համար բարդ է, դժվար է գտնվում, բայց ճանապարհին եմ։ Ինչով է բարդ օրինակ այդ հերոսուհու ճանապարհին այսպես շատ ներքին կորիզով, ամբռնազբոսիկ այսպես հերոսուհի է։ Դա արտակնից։ Այ դրանով է բարդ։ Ես սիրում եմ Հելենայի հակադրությունը եւ մի փոքր նմանեցնում եմ ինձ Հելենային հենց այդ իմաստով, որովհետեւ ներքին հակադրություն ես ինքս ունեմ ու այդ արտաքին թեթևության քողի տակ թե ինչ է թաքնված, դա խաղալ կարճ ժամանակում, դա ցույց տալ եւ փոփոխությունը կերպարի ցույց տալ, դա համ բարդ է, համ հետաքրքիր մարտահրավեր։
Ինչքան ժամանակ է տևում նախապատրաստական աշխատանքները, փորձերը, արդյոք կա ինչ-որ ինտենսիվ նկարչական, երաժշտական աշխատանք, թե այսպես մինիմալիստական ոճով է։ Փորձերը չգիտեմ, ձմեռ չէ։ Չենք հիշում, որովհետև սկսեցինք, հետո Ձմեռը այնքան երկար է։ Հետո մենք գնացինք փառատոն։ Հետո ես գնացի երկրից դուրս, այդպես Քանի էստեղ եք բոլորով պետք է միասին։ Հա, կյանքի կոչեք։ Փոքր եղավ, հա, տենց անընդհատ մեկստեղ չէր մեկ։ Ով է ձեր հանդիսատեսը։ Ունեք կայուն այսպես հանդիսատես, սիրահարը։ Թե ամեն անգամ նոր հայացքներ եք որսում։ Քանի որ սա առաջնախաղն է լինելու, դեռ չգիտենք այս ներկայացման հանդիսատեսը ովքեր կլինեն, բայց Բայց ինձ թվում է ներկայացումը կգտնի իր հանդիսատեսին։ Իրականում թեման շատ կարևոր է ու շատ արդիական է, դրա համար հաստատ շատ մարդկանց կհետաքրքրի, ես վստահ եմ։ Իսկ երաժշտական մազով լուսային ոչ մի ձևավորում չկա, ինչը շատ բարդ է եղել, որովհետև միշտ լույսը օգնում է ռեժիսորին, իսկ այստեղ բնակարան է ու հենց դա է, որ մենք պետք է փոխանցենք այդ միած զգացողություն, որ հանդիսատեսը նստած է ինչ-որ մեկի բնակարանում ու օրինակ թաքուն, չգիտեմ, դրան անցքից հետևում այդ պատմությանը։ Պատահական չի ձյան փաստորեն էլի, հենց մասնակից լինելու կողքից հարևաններին լսելական դնել։ Հա, ինքը թեման էլ է այդպես, կարծես ինչ-որ ընտանեկան պատմություն լինի, իրենք եւ ուզել ենք այդ զգացողությունը փոխանցել ու լույսեր օգտագործել այդ բնակարանում մի տեսակ չէր ստացվի եւ արհեստական կլիներ ու նույնը վերաբերվում երաժշտությանը, այնտեղ ոչինչ ուղղակի չի դրվում, այսինքն ամեն ինչ այդ ռադիոից է միանում, կերպարներն են միացնում, ուղղակի ոչինչ չի կատարվում այդտեղ։ Իսկ փորձել ենք մաքսիմալ բերել այդ բնական վիճակին։ Օրգանիկ, այո։ Ինչպես է ստեղծվել թատերախումբը, ինչպես եք որոշել։ Օրինակ, ես եւս իմ այն ընկերների հետ, ովքեր այս ոլորտի կարկառուն ներկայացուցիչներն են, ես ունեմ այն ներքին համոզմունք, որ այժմ թատրոնն ավելի մրցունակ է, քան կինոն, հայկական։ Իսկապես, որովհետեւ շատ են թատրոնները, այլընտրանքային թատրոնները, շատ են ներկայացումները այդ իմաստով եւ այդպես տարատեսակ ուզում ես դրամա, ուզում ես կատակերգություն, ուզում ես, չգիտեմ, մոդ լինել, մոդկից տեսնել, ինչ-որ չեմ, դերասանին եւ ինչ-որ ժամանցային, ինչ-որ այդպես առանձին, եւ ինչպես եք որոշել, որ դուք էլ եւս ձերը ստեղծեք եւ ձեր լուման ունենաք այս ներաշխարհում թատրոնի։ Իրականում ինձ մոտ միտքը շատ վաղուց կար այս թատերախմբի, որ անենք տարբեր տեղեր ներկայացումները, այսինքն ինքը ոչ միայն լինելու է բնակարանում, մենք ունեցել ենք ներկայացում Արտ Կվարտալում, ունեցել ենք ներկայացում մետրոյում, Հանրապետության հրապարակի մետրոյում, արվեստի միջազգային օրը եւ ունենք մոնո ներկայացում։ Այդպես շատ վաղուց կար միտքը, ես տենց խորհրդակցվեցի իրենք էլ կպան, սկսեցին իրենք էլ ոգևորվեցին, Արման Մաթևոսյան եւ Նունեն, տենց մենք երեքով որոշեցինք սկսել դա անել ու եւ այդ շրջանում շատ ենք գնում փառատոնների, տարբեր մեր մոնո ներկայացմամբ եւ քանի որ այնտեղ էլ պետք է ինչ-որ մի ձև ներկայանաս եւ մենք չգիտենք, սկզբում առաջի երկու անգամ գնացինք, այդպես չգիտենք ոնց անենք, ինչ անենք, այդ միտքը տենց կամոց սկսեց եւ էլ մեզ սկսեց տենց սկսեցինք անդադ խոսել դրանից, այսինքն վերջանում ենք ու սկսեցինք։ Մասնակցության ընտրության հարցում են, որ պահից ես հասկացել, որ դու հենց դերասան պետք է դառնաս։ Դե ես 14 տարեկան էի, երբ ընդունվեցի Վանաձորի Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի ստուդիա, ու հենց այդ ժամանակվանից հասկացա, որ սա այն է, ինչ ես ուզում եմ անել ու ուզում եմ ամբողջ կյանքումս սրանով զբաղվել։ Ընտանեկան է։ Ոչ, բացարձակ։ Նույնիսկ սկզբից չէ, բայց հետո արդեն հարմարվեցին, դե այդպես է լինում, երբ որ մարդը իր ընտրած մասնագիտության մեջ երջանիկ է իրան զգում, բոլորն հիմա ավելի էսպես պոպուլյար է հայկական ընտանիքներում, ասում են բոլորը ցեղումը դերասան են, հիմա դու էլ պարտադիր չի հենց գրած դերասան լինես։ Բանով են վերաբերվում դրան, էլի հիմա ավելի բաց է դարձել հասարակությունը, ավելի ընկալող, ծնողները նաև թատրոնի։ Այո։
ունեցել եմ, ես առիթներ ունեցել եմ ուսանողների ներգրավվածությամբ տարբեր ներկայացումներ դիտելու, քանի որ հիմա ձեր թատրոնից ենք խոսում, անուններ չեմ տա այլ ներկայացումների, բայց իսկապես ընդգծված այս սերունդը շատ այսպես լավն է, շատ մոտիվացված է, շատ իրենք գիտեն ինչ են ուզում, ինչի են ընտրել այս մասնագիտությունը։ Ազատության ավելի մոտ է մեր մտածողությանը, մարդկանց ավելի այսպես հասարակության մեջից դուրս եկած կարծեք հենց։ Հետևաբար ետ գալով ներկայացմանը, երբ որ մենք նայում, երբ որ մենք կարդում ենք նաև պիեսը, տարիքով բոլորը հատում են 30-35-ի շեմը։ Արդյունավետ ինձ մոտ է այդ տպավորությունը։ Ինձ թվում է այդպես իրենք կյանք տեսած, կյանքի եպած, ինչ-որ ճանապարհ անցած, բայց այս դեպքում ես ենթադրում եմ, որ դերասանական ընտրությունը բոլորը երիտասարդ են։ Ինքը իրականում պիեսով ոչ մեկ չի հատում 30-ի շեմը։ Բոլորը երիտասարդ են եւ հենց բանը դրան ներկայացման պիեսի ամբողջ հիմքը կայանում է երիտասարդ սերնդի ձայնը, այսպես կարող եմ բնութագրել, սա հենց երիտասարդների մասին է։ Երիտասարդները այդ վաղ տարիքում այդքան հենց այդ վաղ տարիքում են ունենում։ Մոտավորապես 23-24 տարեկան են։ Այո։ Այո, մեր դերասաններն էլ մոտավորապես այդ տարիք են։ Իսկ անձնական փորձը ճիշտ է ինտեգրել ներկայացումների մեջ, փորձել քեզ գտնել այդ ամեն ինչում, թե պետք է այդպես զրոյից կառուցել եւ կտրվել այդ կերպարից։ Ամեն անգամ տարբեր է լինում իրականում։ Եվ այն է ճիշտ տարբեր մարդիկ տարբեր ձև են աշխատում, փորձում գտնել։ Եթե օրինակ քեզ ավելի հեշտ է քեզնից ինչ-որ բան դնելով գտնել այդ կերպարը, արա այդպես։ Կամ հակառակը։ Առաջիկայում ինչ նոր նախագծերի շուրջ եք մտորում կամ արդեն կան ուղեղում, որովհետև այս մեկը կյանքի եք կոչում շուտով։ Կան։ Մեկը չէ, քանիսը կան, բայց հիմա չեմ ուզում բարձրաձայնել դրանց մասին։ Կարող են մեզ հետևել, մենք այնտեղ շուտով կկիսվենք մեր նոր նախագծերով, քանի որ դեռ տենց բուրըն process-ի մեջ չեն, դրա համար չեմ ուզում էլի ասեմ։ Դեռ փաստ եք անում։ Դերասանական խումբը ինչպես եք ընտրում։ Մտերիմներից քո փոխարեն Իվան ասեմ, Ինգան ունի ռեժիսորի ներքին զգացողություն, քթածակ այսպես կոչված, որ կարողանում քթածակը պետք է։ Ահա, իսկապես ինքը կարողանում է։ Իհարկե ինձ նկատի չունեմ, իմ մասին այդպես չեմ խոսի, բայց մեր 3 դերասանները իդեալական են ընտրված, էլի։ Ուղղակի այդ Ինգայի շնորհն է։ Մյուս 2 հերոսների մեկը ֆիքսեցինք, որ Արմանն է։ Մեկը Արմանն է, մեկը Վահե Պապոյան եւ Մարիա Հունանյան։ Մարիային էլ կարծես թե ճանաչում եմ եւ գիտեմ իր մասին։ Չխոսեցիք ընտրության մասին։ Դե ճիշտ ասած, երբ գլխումս այս պիեսը կար, ես հենց ի սկզբանե Վահեին էի պատկերացնում, որովհետեւ ոնց որ գրած լինի, իր դերն է։ Դա ինքն է։ Հա, ինքը չի, մի քիչ ված կերպար է, այդքան ինքը չի։ Հակասությունների մասին է խոսքը։ Հա, շատ իր դերն է։ Էմոցիոնալ։ Իրան ամենաառաջինն եմ տենց ընտրել։ Առաջինն եք բարկացնում սովորաբար իրան, ըստ էության դառնում։ Ինքը արդեն բարկացած է։ Հա, բարկացած գալիս է փորձերին։ Դերի մեջ մտածելի։ Իրականում Մարիա եւ Էլենի մեջ մտածում էի, ոչ թե ուրիշ դերասանների առումով մտածում։ Այլ Հելենի դերը տանի ով։ Իրենք շատ նման են, տարբեր, իրականում նման չեն ներկուստ, բայց առաջի հայացքից արտաքին նմանություններ միգուցե ունեն, այսինքն Եվ Էլենը որոշեց գնալ դառնալ շիկահեր, որ բացաճկերով չէ, դրանց առաջ են, բայց իրենք սենց շատ գեղեցիկ, սենց բաց աչքերով աղջիկներ են երկուսն էլ, ու ես սկզբում վախ ունեի, որ միգուցե շատ նման լինեն իրար, բայց երբ որ սկսեցին կարդալ, հասկացա, որ բացարձակ տարբեր են, ներքուստ եւ այդ նմանություններ կուզեի ասել չեն լինի, բայց հետո հասկացա, որ միգուցե լավ է, որ ինչ-որ տեղ եւ նմանություններ լինեն։ Ամեն կարդարացնում ենք ինչ-որ կերպ հերոսի, մտածում ենք, որ մի տիպաժ ունին, այսպես ասած, իրենց դեպքում եւ դիսկուրսում։ Ինձ հետաքրքիր է նախորդ ներկայացումների արձագանքը ինչպիսին է եղել եւ կա ինչ-որ թիրախային լսարան, որ օրինակ, չգիտեմ, երիտասարդներ են, թինեյջերներ են ավելի շատ գալիս։ Սրանից առաջ մենք ունենք, հիմա ունենք մոնո ներկայացում, կոչվում է Էլջերնոն Գորդոնի էֆեկտը, ծաղիկներ Էլջերնոնի համանուն վեպի վրա։ Այդ ներկայացումը շատ երկար գնաց,
գնացինք տարբեր երկրներ, տարբեր միջազգային փառատոների, միջև հիմա շուտով էլի պատրաստվում են գնալ փառատոնի։ Նաև այստեղ մի քանի անգամ խաղացինք Արմոնոյի շրջանակում, առանձին էլ խաղացինք, Արման Մաթեոսյանը ստացավ երիտասարդ դերասան, արտավազդ ստացավ, այո, ինքը տենց հաղթանակներով ներկայացում էր ու ինքը ունի իր հանդիսատեսը, նաև գործն է սիրված, այսինքն գործը ասենց մի բա շատ հայտնի դարձավ, հա, պոպուլյար դարձավ եւ գործն է սիրված եւ շատ հավանում են, շատ միշտ լացած են դուրս գալիս այդ ներկայացումից, ես տեսնում եմ բոլորը դուրս են գալիս, Էլենա եկել էր նայել էր, այս վերջերս ու լացելով դուրս են գալիս, հա, այդպես Հրաշալի։ Ձեզ հաջողություններ ենք մաղթում եւ մոտալուտ առաջնախաղի եւ մնացյալ ներկայացումների համար շնորհակալություն երիտասարդության ձայնը արվեստի միջոցով բարձրաձայնելու համար։ Շնորհակալություն։ Որ եմ մաղթում ձեզ աղջիկներ։ Ձեզ նույնպես։ Շնորհակալություն ենք հայտնում մեզ հետ մնալու համար։ Մենք ունենանք կարդաթար եւ կդիմավորենք մեր գործընկերներին ենք հյուրընկալելու, որոնք 10 տարի շարունակ այսպես կենտրոնի եթերում են ու բարձրացնում են բազմաթիվ խնդրահարույց հարցեր։ Մնացեք կենտրոնի եթերում ու առավոտը դիտեք մեր